Բարյոսելի քո եղբայրաջան, եկեք շարունակենք Հռոմեացիս թղթի 7-րդ գլխի առաջամարից մինչև 6-րդ համարը շատ ընդմիջումից հետո իհարկե, բայց մենք ունեցանք երկու կարծես թե ներածական եւ անդրադարձանք կարեւոր օրենքի ֆունկցիոնալ դերերին, նրա որպես դատա պարտող ֆունկցիոնալ դերը եւ անդրադարձանք նրա դրդապատճառ հանդիսացող, որը մեր մեջ ցանկություն առաջացնում, այսինքն անազանդությունը մեր մեջ եղած առիթ հավերժում աստծո օրենքը եւ մեր մեջ ցանկություն առաջացնում։ Մենք մեր նախորդ ձայնագրությունում խոսեցինք այս մասին, սա կարեւոր երկու օրենքի ֆունկցիոնալ դերերն է, որպիսի մենք հասկանանք, որ առաքյալն առավել շեշտը դնում է այս երկու ֆունկցիոնալ դերի մասին, եւ հիմա ավելի մեր հատվածում շատ կարեւոր մենք դա իմանանք, որովհետեւ առաքյալն էս միտքը օգտագործելու է։ Ուրեմն նաեւ մենք անդրադարձանք ընդհանուր, որ առաքյալը ցույց է տալի երկու ծայրահեղություն, ընդհանուր առմամբ մեր անցած բոլոր այդ պաշարը, որ մենք նայել ենք, երկու ծայրահեղություն կա օրենքի վերաբերյալ։ Առաջինը դրանք լեգալիզմ կամ օրինականները, որոնք ուզում են օրենքի գործերով արդարանան։ Երկրորդը դա օրենքը ընդհանրապես մերժելն է որպես բարոյական առիթ, եւ նաեւ սրան ենք անդրադարձել։ Բայց ես ուզում եմ հիմա հիշեցնել մի կարեւոր բան, որտեղ արդեն մենյուի մեջ արծարծվելու է սա։ Այսինքն 7-րդ գլխի առաջամարից մինչև 6-րդ համարը, եկեք հիշենք, որ ընդհանրապես ես շեշտեցի, որ եւ ընդհանուր առմամբ, եթե Աստվածաշունչ ուսումն ասիք եւ առաքյալն այդ մասին խոսում, որտեւ առաքյալներն արդեն այդ հասկացողությունով են խոսում, մենք չունենք այդ հասկացողությունը, դրա համար է մեզ համար դժվար։ Երբ որ առաքյալը խոսում է օրենք, ինքը շատ լավ գիտի ինչ օրենքի մասին է խոսում, Մովսեսի օրենքի մասին է խոսում, Քրիստոսի օրենքի մասին է խոսում, Նոյի ժամանակում տրված օրենքի մասին է խոսում, Աբրահամի օրենքների մասին է խոսում, որ օրենքի մասին է խոսում, եւ ինքը շատ լավ գիտի, որ ամեն մի օրենք արտահայտում է կոնկրետ ուղտը, ինչ ուղտ է կատարվել, եւ ուղտ հասկացողություն, եթե հիշում եք, ես շեշտեցի, որ այն կապված է Աստծո հետ հարաբերության։ Աստված նոր հարաբերություն, այսինքն երբ որ մենք ասում ենք նոր ուղտ, սա նշանակում է նոր հարաբերություն, երբ որ ասում ենք հին ուղտ, սա նշանակում է հին հարաբերություն, այսինքն այդ հարաբերության օղակներում տրված օրենք։ Այսինքն որ մենք խոսում ենք Մովսեսի օրենքի մասին, մենք պետք հասկանանք, որ այդ օրենքը սերտ կապված է կոնկրետ Մովսեսի միջոցով Աստծո Իսրայելի հետ առած ուղտի մասին ենք խոսում, այսինքն դրա հետ է կապված։ Եվ այս որ մենք ասում ենք օրենքի գործերով որևէսը մեկը չի արդարանում, ի նկատի ունենք հին ուղտի շրջանակում տրված օրենքի գործերը պայելով որևէսը մեկը չի կարող արդարանալ։ Եվ առաքյալը զարգացեց այս միտքը, տեսեք, քանի որ Հռոմեացի թղթի գլխավոր միտքը հանդիսանում է ճշմարիտ ավետարանը, ինչի առաքյալը կոչում ճշմարիտ ավետարան։ Հիշում եք, հենց առաջի գլխում առաքյալը ասում է, ամոթ չեմ համարում ավետարանը, որովհետև նա ասո զորությունն է փրկելու ամեն մի հավատացողի։ Ես ամոթ չեմ համարում ավետարանը։ Ինքը չի ասում ամոթ չեմ համարում օրենքը, ասում ամոթ չեմ համարում ավետարանը, որ ավետարանով այդ լուրով է, որ անձը հավատալու եւ փրկվելու է, ոչ թե օրենքի գործերը պահելով։ Հիմա քանի որ առաքյալը մերժեց օրենքի գործելով փրկությունը, առաջ է գալիս լսողների ունկնդրի մոտ, եւ մենք արդեն խոսել ենք ինչ կատեգորիայի լսողներ կային՝ կրոնավոր, հրեաներ, նաեւ հեթանոսությունից դարած քրիստոնյաներ, այսինքն նրանց մոտ առաջ գալ, եթե աստծո օրենքով փրկություն չկա, ուրեմն ինչ ուզեն կանեն, քանի որ շնորհքի տակ են, եւ առաքյալը 6-րդ գլուխ ամբողջությամբ պատասխանեց, եւ մենք չենք կարա, որտեղ մենք նոր կարգավիճակի մեջ ենք, եւ մենք նայել ենք այդ նոր կարգավիճակի ինչ բաղադրիչների մասին է խոսում առաքյալը, մեր նախորդ ձայնագրությունները նվիրված են եղել դրան։ Հիմա այս բարդ հատվածը 7-րդ գլուխը առաքյալը ավելի է զարգացնում այս միտքը, եւ ցույց է տալի, որ կարեւորագույն բաղադրիչ վերստին ծնված անձի դա հանդիսանում է օրենքի իշխանությունից ազատված լինելը եւ Քրիստոսի իշխանության տակ գտնվելը նորից։ Ես երբեք չեմ կարա գտնվեմ Քրիստոսի իշխանության տակ կամ լինեմ Քրիստոսի ուխտի մեջ, նոր ուխտի մեջ, եթե ես տակավին գտնվում եմ հին ուխտի շրջանակներում կամ իշխանության տակ։ Հին ուխտը արտահայտվում է օրենք, առաքյալը ասում է, ասում է օրենքի տակ չեք, ի նկատի ունի այդ ուխտի շրջանակներում տրված օրենքի պահանջների տակ չեք, այդ օրենքը ձևը ազդեցություն եւ իշխանություն չունի։ Սա մասնախոսքը։ Հիմա առաքյալը այս միտքն է զարգացնելու։ Մենք եւ ես նորից ներածական առադարձա, որպես հիմա կարողանանք արդեն խոսենք կոնկրետ այս հատվածի մասին։ Տեսեք, այս հատվածում 7-րդ գլխի առաջի համարից մինչեւ 6-րդ համարը մենք տեսնել ենք 3 իրականություն, որը արտահայտվում է օրենքի լուծից ազատված անձի կյանքում։ Այսինքն, վերստին ծնված անձը, ով չի գտնվում օրենքի իշխանության տակ, այսինքն ով չի գտնվում հին ուխտի շրջանակներում, այլ ինքը նոր ուխտի մեջ, այսինքն նոր հարաբերության մեջ է Քրիստոսով Աստծո հետ, այս անձի կյանքում 3 կարևոր իրականության մասին է խոսում, որը շատ կարևոր է։ Եվ այստեղ ինքը առադարելու է կարևոր դոկտրինների կամ վարդապետական սյուների, որոնց խախտումը ընդհանրապես կխախտի կամ կշարժի տեղից քրիստոնեական կյանքը։
Եվ ինքը սրան անհրադառնալու, ուրեմն ես ցույց տվեցի նաև ինչպես է միտքը զարգացել, քանի որ առաքյալը գլխավոր վտանգը տեսնում էր օրենքի գործերով արդարանալը, եւ մենք շատ խոսեցինք, որ գալիս էին ասում եթե չթլվաբեք չեք փրկվի, այսինքն ինքը առաջ քաշեց օրենքի գործերով փրկվելու այս խնդիրը, եւ առաջ եկավ մյուս հարցը, դեպքում ինչ ուզեն կարենք, քանի որ շնորհքի տակ ենք, եւ առաքյալը վեցերորդ գլխում պատասխանեց այս հարցը. Հիմա եկեք ընթերցենք առաջ համարից մինչև 4 համարը, մենք կտեսնենք առաջի իրականությունը, օրենքի իշխանության տակից ազատված անձի, կամ վերստին ծնված անձի, Քրիստոսի մեջ եղած անձի, կամ չգիտեք եղբայր, որովհետև օրենքը գիտացողների հետ եմ խոսում, ուրեմն շատ կարևոր է հասկանանք, որ տվյալ շրջանում դեռ մենք արդեն խոսել ենք, որ առաջի դարի եկեղեցին մեծ ամասնությունը դրանք հրեաներ էին, Աստծո օրենքը շատ լավ իմացող, եւ նաեւ այն պրոզիլոտները, այն հեթանոսները, որոնք հեթանոսությունից դարձել էին դեպի Քրիստոս, այսինքն եկեղեցու անդամ են, Քրիստոսի մարմնի մեջ էին, նրանց շուրջ եղած հրեաները նրանց բացատրում էին օրենքը, այսինքն նրանք շատ լավ ծանոթ էին ընդհանրապես Իսրայելի, կարելի ասել ընդհանուր օրենքներին, այսինքն գոնե այն կորիզին օրենքի հասկացողություն ունեին, դրա համար ասում եմ, կամ չգիտեք եղբայր, կարծես թե մի քանի անգամ այդ մասին ասելա, որովհետև օրենքը գիտացողների հետ եմ խոսում, այսինքն դուք շատ լավ գիտեք օրենքը, եւ ինքը հիմա այս հատվածում անհրադառնալու է ամուսնական ուխտի շրջանակին, տեսեք նորից, նայեք շատ կարևոր է սա մենք հասկանանք, երբ որ որևէս մեկը ձեզ հետ կխոսա օրենքի մասին, անմիջապես հարցրեք, ո՞ր օրենքի մասին է խոսքը, Մովսեսի օրենքի, ուրեմն իմացեք, որ ինքը խոսում է այդ ուխտի շրջանակում առաջ եկած օրենքի, այսինքն ի՞նչ է օրենքը, ինչի՞ ես ասում այդ ուխտի շրջանակում, տեսեք ուխտը ինքը մի քանի կողմանի է, մենք մի ժառանգության մեջ նախորդ ժառանգությամբ այս մասին խոսել ենք, եթե ուխտը երկ կողմանի է, սա նշանակում է, դա ուխտը մենք արդեն ասել ենք, չէ՞, նշանակում է կապել, կապել բոլոր խոստումները եւ պահանջները, եւ եթե որևէս մեկ այդ կողմերից չի կատարում այդ պայմանները կամ այդ պահանջը, որը օրենքի տեսքով է տրվում, այս պայմանը, այսինքն պատվիրանները, սա կանես, ես էլ սա կանեմ, այսինքն եթե չես պահում, կարծես Աստված այդ կապածը թողնում է, որպես անես թափվի քո վրա, եւ սա է ամբողջ ուխտի հասկացողություն, դրա համար երբ որ որևէս մեկը, նորից շեշտում եմ, խնդրում եմ, խոսում է օրենքի մասին, կոնկրետ իմացեք, ո՞ր օրենքի մասին է խոսում, այսինքն ո՞ր ուխտի շրջանակում տրված օրենքի, որտեղ այդ օրենքը ցույց է տալի այդ ուխտի պայմանները, ինչ ուխտ է կապվե, եւ մենք արդեն շեշտեցինք, որ օրենքի գործերը երբեք ֆունկցիոնալ իրա մեջ դեր չի ընդգրկել մարդուն արդարացնելու, եւ մենք հիմա նայելու ենք ավելի խորսա, ուրեմն առաքյալն ասում է, ես խոսում եմ օրենքի գիտացողների հետ, եւ շատերը գիտեին օրենքը, այսինքն այստեղ Մովսեսի ուխտի շրջանակում տրված օրենքի ամուսնական օրենքի մասին է խոսքը, եւ հետևից անմիջապես, որովհետեւ մարդ ունեցող կնիկը իր կենթանի մարդի հետ կապված է օրենքով, տեսակ բառը կապված է, այսինքն օրենքը կապում է, քեզ բռնում է իր իշխանության տակ, որովհետև մարդ ունեցող կին, այսինքն այն, ով ուխտի շրջանակում, ամուսնական ուխտի շրջանակում կապվել է ամուսնու հետ, այսինքն կինը, ով ունի ամուսին օրենքով, ուխտի մեջ է մտել այդ ամուսնու հետ, կապված է օրենքով, բայց եթե մարդը մեռնի, մարդի օրենքիցը արձակված է, մարդի օրենքիցը, այսինքն մարդու կողմից կապված օրենքով ազատվեց, եթե մարդը մահանա, ուրեմն քանի որ մարդը կենթանի է, այսինքն եթե չի մահացել դեռ, նա շնացող է կոչվում, եթե ուրիշ մարդի գնա, շատ կարևոր բան է խոսում առաքյալը, այստեղ խոսքը ամուսնության մասին չի, ինքը վերցում ամուսնական անալոգ, ամուսնական ուխտի այդ պայմանների օրենքը, այդ օրենքով կապվածությունը ամուսնության, եւ ինքը վերագրելու է այն օրենքին եւ Քրիստոսին, վերագրելու է հին ուխտին եւ նոր ուխտին, տեսեք ավելի խոր է միտք առաքյալ առաջ քաշում, առաքյալն ասում է, եթե դուք տակավին կապված եք հին ուխտով, այսինքն եթե օրենքը ձեր վրա ունի իշխանություն, դուք չեք կարա դառնալ Քրիստոսի հետ նոր ուխտի մեջ, չեք կարա միանալ Քրիստոսին որպես նոր ամուսին, ամուսնական ուխտով, որտեղ դուք կապված եք հին ուխտով, այի երբ որ, եւ առաքյալը այստեղ ցույց է տալիս, թե ինչն է ազատում մենակ, միայն դա, ինչն է ազատում մեզ, որպեսզի մենք կարողանանք Քրիստոսի հետ միանանք եւ նոր ուխտը ընդունենք, ինչն է մեզ ազատում, մեր մահը Քրիստոսի մեջ, դրա համար ինքն ասում է, ուրեմն քանի որ մարդը կենթանի է, նա շնացող է կոչվում, եթե ուրիշ մարդի գնա, բայց եթե մարդը մեռնի, օրենքից ազատ է, որ շնացող չլինի, եթե ուրիշ մարդի գնա, ուրեմն հետևից անմիջապես ասում է, այսպես էլ եղբայր դուք, ուշադիր նայեք, այսպես էլ եղբայր դուք Քրիստոսի մարմնովը մեռակ օրենքին,
Որ ուրիշ լինեք նրան, որ մերելների միջից հարություն առեք. Ո՞վ է այդ ուրիշը։ Մերելների միջից ո՞վ է հարություն առնող ուրիշը։ Քրիստոսը։ Հետևից ասում ասում, որ պտուղ բերեք Աստծուն։ Մեր մյուս իրականությունը, որ գնանք, հիմա մենք առաջի իրականություն տեսնում ենք, մենք ունենք մեր վրա նոր իշխանություն, եւ այդ նոր իշխանությունը մեր վրա, այսինքն նոր ուխտն է, եւ Քրիստոսն է մեր վրա իշխան, ոչ թե օրենքը, եթե մենք մնանք հին ուխտի շրջանակում, մեր վրա օրենքը իշխանությունի, մենք չենք կարող ամուսնանալ Քրիստոսի հետ, մենք չենք կարող նոր ուխտի մեջ մտնել, որ շնացող կկոչվենք, որտեղ գտնվում ենք տակավին, այն, բայց եթե մենք մահանանք, ազատ ենք, այսինքն եթե մենք օրենքի համար մահանանք, ազատ ենք ամուսնանալ ուրիշի հետ, այսինքն ազատվում ենք օրենքի բոլոր պահանջներից, եթե մահացել ենք, դրա համար Քրիստոսի մահը առաքյալը առավել կարևոր է որպես դոկտրինալ սյուն, այսինքն եթե Քրիստոսը չմահանար, մենք Քրիստոսի մեջ չենք մահանա եւ մենք չենք կարող նոր ուխտի մեջ մտնել, այսինքն Քրիստոսի մահը առաջնային կարևոր բաղադրիչն է նոր ուխտի, առանց Քրիստոսի մահի նոր ուխտը չեր կատարվի, այսինքն նոր ուխտը չեզոքանար, այսինքն չեր լինի նոր ուխտ։ Ուրեմն եկեք ավելի գնանք ավելի հերթականությամբ, որպեսզի մենք հասկանանք, այսինքն առաքյալը ինչ անում է ստեղ, առաքյալը կարևոր վերսում է մի ամուսնական անալոգ, որը շատ համընդհանուր դոկտրիններն են, այսինքն համընդհանուր օրենքին ծանոթ մարդիկ են, եւ ինքը այս կերպով օգտագործում է այս ամուսնական կերպը, օրենքի կապվածությունը, որպեսզի ցույց տա, որ մենք մահանալով Քրիստոսի մեջ, Քրիստոսի մարմնի մեջ մահանալով օրենքին, ազատ ենք եղել, որպեսզի կարողանանք ամուսնանալ Քրիստոսի հետ կամ ունենանք մեր վրա նոր իշխանություն։ Այսինքն մեր հին իշխանությունից, որ մեր վրա տիրում էր օրենքը, իր բոլոր ֆունկցիոնալ դերերով, իր դատապարտող դերով, հիշում եք մեր անցյալ նյութը, օրենքը ուներ դատապարտող ֆունկցիոնալ դեր, օրենքը ուներ աստծո բարկություն մեր վրա առաջացնող ֆունկցիոնալ դեր, եւ օրենքը ուներ մեզ անեցքի տակ գցելու ֆունկցիոնալ դեր։ Մենք այս երեք ֆունկցիոնալ դերից ազատված ենք, եւ նաեւ դրթող դերը, մեր մեզ ցանկություն առաջացնող դերից ազատված ենք, ինչի՞, որտեղ մենք նրա իշխանության տակ չենք, ինչի՞, որտեվ 4-րդ համարում առաքյալն ասում է, այսպես էլ եղբայր դուք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշ լինեք, որ կարողանաք ամուսնանալ նոր ուխտի հետ, այսինքն Քրիստոսի հետ։ Տեսնում եք, այսինքն առաքյալը հիմա զարգացնում է, այսինքն նրանք, որոնք մտնում են օրենքի իշխանության տակ, չգիտեմ, շաբաթ են պահում, տվյալ դարաշրջանում թլպատվում էին, առաքյալը դրա համար շեշտելու է, ասում է, դուք չգիտեք, որ եթե մտնում եք օրենքի տակ, այսինքն օրենքի իշխանության տակ, դուք չեք կարա Քրիստոսի իշխանության տակ լինեք, դուք չեք կարա նոր ուխտ ընդունեք, որտեղ դուք հին ուխտի տակ եք, եթե պիտի մահանաք դուք այդ ուխտին, որ ազատ լինեք ընդունելու, այսինքն եթե ոչ, այսինքն դուք մնում եք այդ ուխտի տակ, այսինքն դրա համար ինքն ասում է, նրանք, որոնք թլպատվում են, ուզում են օրենքի գործերով փրկվեն, ասում են Քրիստոսից կտրվեցին, խափանված եք Քրիստոսից, դուք, որ օրենքի գործերով ուզում եք արդարանալ, առաքյալն ասում սա։ Հիմա տեսեք, քանի որ մենք արդեն շեշտել ենք, որ սա բարդ հատված է, առաջի բարդ հատվածը հենց նա է, որ Աստվածաշունչը ուսումնասիրողները կամ Աստվածաշունչի տվյալ հատվածի մեջ ճշմարտությունը հեղինակի միտքը գտնողները փոխանակ բառացի տեսնեն, այսինքն հաշվի չեն նստում նաև ժանրի հետ, այստեղ նամակագրական ժանրն է, այստեղ մարգարեական ժանր չի, սիմվոլներ չի օգտագործում, ի՞նչ են անում, վերցում են եւ վերածում են ալեգորիայի։ Ես հիմա կխոսամ երկու տեսակի այլաբանության, երկու տեսակի այլաբանություն, որոնք սխալ են, եւ կխոսեմ կոնկրետ այս հատվածը, որը այլաբանություն չի պարունակում, առաքյալը պարզապես օգտագործում է, այսինքն անալոգը, վերցում է մի օրինակ ֆիզիկապես, ֆիզիոլոգիական ամուսնության մասին, հրեայի ամուսին եւ հրեայի կնոջ ամուսնության օրենքով կապված լինելը, եւ ասում է, չգիտեք, ասում է, որ եթե մեկը օրենքով ամուսնացած, ասես կան այդ ուխտի մեջ ամուսնական ուխտով ամուսնացած, չգիտեք, որ օրենքով կապված է երկուսը։ Եթե մարդը չի մահացել, կինը չի կարա ուրիշի հետ ամուսնանալ, եթե ամուսնանա շնացող կոչվի։ Այ երբ որ մարդը կմահանա օրենքի կապվածությունից, ազատված է, կարող է մետ ուզում ամուսնանալ։ Իհարկե այն պարագայում իսրայելացու, մեր պարագայում Քրիստոսի մեջ եղած անձի։ Հիմա այս առումով տեսեք, շատ կարևոր մի շեշտ, առաքյալը այս անալոգը բերում է օրենքի եւ Քրիստոսի միջեւ, այսինքն հին ուխտի եւ նոր ուխտի, եւ մենք խոսենք մենք ինչ օրենք կա մեր մեջ։ Մեր առաքյալը շատ անգամ է շեշտելու թագավորական օրենք, Քրիստոսի օրենքը, դա հենց այնպես չի, եւ այդ օրենքը ճիշտ է որպես համընդհանուր միջուկ իր մեջ պարունակում է հին ուխտի օրենքի բարոյական արժեքները, բայց այնտեղ կա ցիսական, արարողակարքային կերպեր, այնտեղ կա շատ բաներ, որոնք ընդհանրապես, եթե մենք այդ թրպատությունը, շաբաթի պահումը, հին մաքուր եւ անմաքուր մսի կերակուրների
զանազանումը, լվացումները, սրանք բոլորը, այսինքն այդ օրենքի շրջանակում, այդ համանդանուր այդ օրենքն էր, այսինքն մենք այստեղ չենք կարող ասենք, որ բոլոր այդ մովսիսական օրենքի տակ ենք մենք, դրա համար պետք է հասկանանք, թե ընդհանուր առմամբ ինչքանով է նման ու ինչ նմանություն ունի կամ ինչ համընդհանրություն ունի Քրիստոսի օրենքը, որ մեր մեջ է վերստին ծնունդից հետո, և որ նոր կտականում մեզ պատվիրում է արդեն առաքյալ այդ օրենքները, այդ պատվիրանը, չգիտեք, որ ես Քրիստոսի պատվիրանները ձեզ հանձնեցի։ Այսինքն մենք պետք է սա հասկանանք և զանազանենք ինչի մասին է խոսքը, որ խոսքը գնում է Մովսեսի օրենքի մասին։ Եվ որ ասում ենք Մովսեսի օրենք, միանշանակ հասկանում ենք նաև Մովսեսի ուխտ, այսինքն Աստծո Մովսեսի միջոցով Իսրայելի տարած ուխտը, որը կապված է խոստացյալ երկրի և Աստծո սեփական ժողովուրդ լինելու հետ։ Հիմա այս առումով առաքյալն ինչ անում, այսինքն այս անալոգի մեջ կա երկու սխալ, որը պարզապես ներկայացնում են այլաբանել, ինչ են ասում առաջի ուսումնասիրողները, որոնց հավատում են մեծ քանակությամբ մարդիկ, ասում են այստեղ առաջի ամուսինը դա ասում են օրենքն է, երկրորդ ամուսինը դա Քրիստոսն է։ Հիմա այս առումով եթե այսպես ենք վերցնում, առաջի ամուսինը օրենքն է, այդ դեպքում եթե առաջի ամուսինը մահանում է, նշանակում է օրենքն է մահանում, բայց առաքյալի խոսքերով ոչ թե օրենքն է մահանում, այլ ամուսինն է մահանում, այսինքն որ կինը ազատ լինի ուրիշի հետ ամուսնանալու, այսինքն այստեղ ոչ թե պիտի օրենքը մահանար, եթե մենք ասում ենք առաջի ամուսինը օրենքն է, այսինքն ոչ թե օրենքը պիտի մահանար, այլ կինը պիտի մահանար առ օրենքի համար, որ ազատ լինել ամուսնանալու, այսինքն այն չի լինում, այսինքն նրանք, որոնք հավատում են, շատ լավ թող ուսում ասեն, որ սխալ բանի են հավատում։ Այստեղ ալեգորիա չկա ընդհանրապես, առաքյալը չի անում այլաբանություն, պետք չի զորով վերցնել առաքյալի խոսքերը և զուգահեռաբար այն վերագրել որևէ մի անձի, որևէ մի երևույթ, չի կարելի անել, եթե առաքյալը չի անում ընդհանրապես։ Ձերներս, այլաբանությունը կամ ալեգորիան ունի դպրոց, որին հետևում են շատ շատերը, և մարդիկ ինչ ուզում են վերածում են այլաբանության, չի կարելի, այլաբանությունը կարա անի հեղինակը, որտև ինքը Սուրբ Հոգով Աստծո կողմից օգտագործվող անձն է, դա Պողոս առաքյալն է, մենք Պողոս առաքյալ չենք, որ վերցնենք ինչ ուզենք ալեգորիաների վերածենք, ասենք սա է նշանակում, նա է նշանակում, եթե Աստվածաշունչը ինքը այդ ալեգորիան չի անում, մենք իրավունք չունենք անելու, պիտի շատ զգուշ լինենք այստեղ։ Եվ այդպես շատ վարդավություն խառան, ինչպես արդեն առաջին ասեցի, ասում են առաջի ամուսինը օրենքն է, այդ դեպքում ոչ թե օրենքը պիտի մեռնի, այլ ես պիտի մեռնեմ օրենքին, այսինքն կինը պիտի մահանար։ Երկրորդը ինչ են ասում, ասում են կինը դա վերստին ծնված անձն է կամ իր հոգու կենտրոնն է, սա նույնպես շատ մարդիկ են հավատում, այսինքն առաջի մարդը այստեղ մեր հին մարդն է, երկրորդ մարդը Քրիստոսով նոր մարդն է, Քրիստոսով հարություն առած նոր մարդն է։ Այդ դեպքում սխալը որտեղ է, այդ դեպքում, այսինքն եթե մենք տեսնում ենք, որ մահանում է առաջի մարդը և կինը ազատ ամուսնանալու, այսինքն այստեղ եթե մենք ասում ենք երկրորդ մարդը Քրիստոսով նոր մարդն է, այստեղ մենք տեսնում ենք, որ մենք ամուսնանում ենք Քրիստոսի հետ, այսինքն այստեղ երկրորդ մարդը այս հատվածի մեջ Քրիստոսն է, ոչ թե Քրիստոսով նոր մարդը։ Իմ ասածը մի քանի անգամ լսեք, որպեսզի կարողանաք զանազանեք ինչի մասն է խոսքը, ես արագ եմ խոսում, բայց շատ կարող է հասկանաք, ասեք երկրորդ անալոգի, երկրորդ այլաբանության սխալը նայա, երբ որ նրանք ասում են, այս երկրորդ մարդը ասում են, մեր նոր մարդն է Քրիստոսով, բայց այս հատվածի մեջ մենք տեսնում ենք, որ երկրորդ մարդը Քրիստոսը, որտեղ առաքյալ ասում ազատ է ամուսնանալու նրա հետ, որ մեռելներից հարություն առավ, ընկալում է, այսինքն սա նույնպես խարա, որն է ճիշտը, ճիշտը նայա, որ այստեղ ոչ մի անալոգ էլ առաքյալը չի անում, պարզապես օգտագործում է հրեական օրենքի հասկացողությունը, որպեսզի ցույց տա, որ մենք հին իշխանության տակից ազատված ենք և ունենք կարողություն կամ ունենք ազատ ենք և կարող ենք ունենալ նոր իշխանություն մեր վրա, ինչի, որովհետև օրենքը միակ ազատությունը տալիս է, երբ որ այդ կողմերից մեկը մահանում է, այսինքն ինչ ասում առաքյալը այս ամբողջ օրինակով, որ մահը հանդիսանում է միակ պատճառը կամ միակ միջոցը օրենքի կապից մարդուն ազատելու, դրա համար չորրորդ համարում առաքյալն ասում այսպես էլ դուք եղբայրք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշ լինեք նրան, որ մեռելների միջից հարություն առե, որ պտուղ բերեք Աստծուն, տեսնում եք, այսինքն շատ կարևոր է, ուրեմն մենք տեսանք, որ նաև բարդությունը կապված է նաև սխալ ալեգորիաների հետ, որ մարդիկ անում են, ոչ ճիշտ ուսումնասիրությունը, նայեք, մենք պետք է առաջ հերթին հաշվի նստենք տվյալ գրքի ժանրերի հետ, ինչ ենք մենք նայում, ինչ գիրք ենք ուսումնասիրում, մարգարեական ժանրը, պոետիկ ժանրը,
Նամակագրական ժանրը, ինչ ենք մենք ուսումնասիրում եւ ըստ այդ ժանրի վարվենք, որովհետեւ հեղինակն էլ այդ ժանրի մեջ օգտագործում է ժանրային կերպերը, մենք պետք է դրանց հետ հաշվի ունենանք։ Երկրորդ, մենք պետք է ուշադիր նայենք, այստեղ կա անալոգ, կա ալեգորիա, կա այլաբանություն, թե մենք մեզանից մցնում ենք այլաբանություն, չի գալի։ Հիմա, եկեք առադառնանք արդեն։ Ուրեմն առաջի կարևոր միտքը, որ առաքյալը մեզ հանձնում է, ինքնուզում է ասի, որ դուք մահանալով Քրիստոսի մարմնի մեջ դուք արդեն ազատ եք ամուսնանալու, դրա համար դուք ամուսնացաք ուրիշի հետ, դուք ձեր վրա ունեք նոր իշխանություն, այսինքն հին իշխանությունից ազատված ենք Քրիստոսով, Քրիստոսի մեջ մահանալով։ Եվ այս միտքը առաքյալը արդեն զարգացնում է 6-րդ գլխի 3-րդ համարում, եթե հիշում եք։ Տեսեք, 6-րդ գլխի 3-րդ համարում առաքյալն արդեն այս մասին խոսում է եւ ասում է, կամ չգիտեք, թե քանիստերս, որ Հիսուս Քրիստոսով թաղվեցին կամ ընկղվեցան, մկրվեցան, դա ջրի մկրտությունը չէ, մենք այդ մասին խոսել ենք։ Քրիստոսով ընկղվել նշանակում է մեր Քրիստոսի հետ միությունով, մեր ապաշխարությունով դարձի գալով մենք ընկղվեցին Քրիստոսի մեջ, այսինքն Քրիստոսի մարմնի անդամ դառանք, եկեղեցու, տիեզերական եկեղեցու անդամ դառանք, Աստծո ժողովրդի անդամ դառանք Քրիստոսի մեջ մնելով։ Երբ որ մենք ասում ենք մենք Քրիստոսին ընդունեցինք, շատ անգամ այդպիսի ավանդույթային բառեր են օգտագործում, Քրիստոսին ընդունել ես, թե չես ընդունել։ Առաքյալը չի ասում Քրիստոսին ընդունել, առաքյալի տերմինաբանության մեջ ասում է Քրիստոսի մեջ ես, թե Քրիստոսից դուրս ես, կամ մեկ այլ հատվածում Քրիստոսի մեջ միացած ես Քրիստոսին, այսինքն դու Քրիստոսով, Քրիստոսի մահով միացած ես Քրիստոսի հետ։ Դրա համար առաքյալն օգտագործում ասա, ասում է, կամ չգիտեք, թե քանիստներ ես, որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցան կամ Քրիստոսով թաղվեցան, նրա մահվանը թաղվեցան, նրա մահվան մեջ մկրտվեցան, մկրտությունով նրա հետ թաղվեցան մահի մեջ, որ ինչպես Քրիստոսը հոր փառքովը մեռելերի միջից հարություն առավ, այնպես էլ մենք կյանքի նորոգության մեջ մանգանք։ Այսինքն այս հատվածում առաքյալը ցույց տալիս է, որ մենք Քրիստոսի հետ մահացել ենք։ Դրա համար արդեն 7-րդ գլխի 4-րդ համարում ասում է, այնպես էլ դուք եղբայրք, շատ կարևոր է սա, որ Քրիստոսի մարմնով օրենքին մեռաք։ Այսպես էլ եղբայր, դուք Քրիստոսի մարմնով մեռաք օրենքին, որ ուրիշ լինեք։ Այսինքն, եթե ես չմահանայի Քրիստոսի մահվան հետ, այսինքն եթե չմիանայի Քրիստոսի մահվան մեջ, ես օրենքի համար չէի մահանա։ Տեսնում եք ինչքան կարևոր է Քրիստոսի մահը։ Դրա համար ընդհանուր առմամբ Աստվածաշունչը կարևորությունը ներկայացնում Քրիստոսի կոնկրետ մահը։ Մահը հանդիսանում է ամբողջական վարդապետական կարևորություն, եթե այն խախտես, կխախտվի ամբողջ փրկագործությունը, որովհետև Քրիստոսի մահը Աստծո կողմից նախասահմանված է, այսինքն այդ նախասահմանված մահվան հետ միանալով է, որ ես ազատվել եմ օրենքի իշխանության տակից եւ հիմա Քրիստոսի իշխանության մեջ եմ։ Սիրելիս, առանց սրա ես կմնայի օրենքի իշխանության տակ։ Քրիստոս եթե չմահանար, ես Քրիստոսի մեջ չէի մահանա։ Ուրեմն կարևոր մի սկզբունք հիմա մենք եկեք նայենք։ Երբ որ առաքյալը այս միտքը զարգացնում է, մենք պետք է հասկանանք, որ տեսեք, օրինակ Ալլահը, երբ որ վերցնում ենք իսլամական կամ մուսուլմանական աստվածաբանությունը, որտեղ նրանք ունեն ապալագետիկ, այսինքն նրանք սկսում են իրենց Ղուրանը պաշտպանել, եւ որպեսզի Ղուրանը պաշտպանեն, առաջին պիտի մերժեն քրիստոնեությունը, բոլոր կրոնները պիտի մերժեն, որպեսզի կարողանան իրենց Ղուրանը ճիշտ արեն։ Հիմա ի՞նչ են ասում։ Ասում են, այ Ալլահը տեսավ Քրիստոսի մահը իզուր, դրա համար ասեց իզուր էս մահը, եւ նրան ողորմելով մահ կյանք տվեց։ Այսինքն կարծես թե Ալլահը ասեց Քրիստոս, քի՞ էս մահանուն, պետք չէ որ դու մահանայիր, եւ նրան նորից կյանքի բերեց։ Բայց մենք հասկանում ենք, որ Աստված հենց ինքը նախասահմանել է Քրիստոսի մահը։ Ոչ թե Քրիստոսը մահացավ սխալ տեղ, Ալլահն ասեց, ի՞նչ ես անում, արի քեզ կյանք տամ։ Սա իսլամական, իսլամի մեկնաբանության մոտեցումը։ Եթե խոսեք նրանց հետ, ասեք, որ Քրիստոսի մահը կարևոր է այն դոկտրինա, սյունը։ Այսինքն առանց Քրիստոսի մահի ես չէի միանա այդ մահվան մեջ եւ չէի ազատվի օրենքի իշխանությունից, կմնայի Մովսեսի ուխտի մեջ։ Եւ մի քիչ ու մենք համառնենք դեր, որ հենց սա է շեշտելու սենց։ Սա շատ կարեւոր դոկտրինա, որ մենք հասկանանք։ Ուրեմն Քրիստոսի մահվան մասին խոսում են ավետարանները, նրանք այն զինվորները, որոնք խոսեցին, վկայում են, որ Քրիստոսը մահացավ իրականում, ոչ կոմայի մեջ էր, ոչ ուրիշ մի բան, այլ իրական մահացավ։ Կա նաեւ մարդիկ, որոնք զմրսում էին Քրիստոսի դիակը, դրանք վկայում են, որ Քրիստոսը մահացած է։ Տեսնում եք, Քրիստոսի հարությունը վկայում է, որ Քրիստոսը մահացած էր, ամբողջական մահացած էր։ Ուրեմն սրանք շատ կարևոր սկզբունքներ են, որ մենք հասկանանք։ Դա մար Աստվածաշունչը խոսում է Քրիստոսի մահվան մասին։ Դրա համար, եթե որևէս մեկը կհարվածի Քրիստոսի մահվան վարդապետությանը, զգուշերեք։ Հիմա առաքյալը սա ասում է, դա մար ուն եղբայրք Քրիստոսի մարմնով մեռանք, եւ ինքը սա ցույց է տալի կարևորագույն բաղադրիչ,
օրենքի իշխանության տակից ազատված անձի։ Ինչի՞, որովհետև եթե մենք մնայինք այդ օրենքի իշխանության տակ, տակավին մեր վրա ազդեցություն ուներ, ինչը դատապարտություն, այսինքն մենք մեր մեղքերից ազատված չենք, այսինքն մենք Քրիստոսի շնորհքով փրկված չենք, Քրիստոսի արդարությունը մեր վրա չի, դեռ ջանքեր ենք անում, որ օրենք կատարենք, բայց օրենքի գործերով որևէսը մեկը չի կարա փրկվի։ Տեսեք, որովհետև առաքյալ, երբ որ անդրադառնում օրենքի գործերով որևէսը մեկը չի կարա փրկվի, երկրորդ գլխում առաքյալ անդրադառնում է, որ հրեաները, որոնք ունեին օրենքը, պարծենում էին, որ իրենք օրենք ունեն Աստծուց, եւ դա համարում էին, որ փրկություն ունեն։ Առաքյալն ասում է՝ մի ուրախացեք, որտեղ օրենք ունեցողները չեն փրկվում, այլ օրենքը կատարողները։ Հիմա այստեղ չի նշանակում, որ առաքյալն ասում է՝ պիտի օրենքը կատարեք, որ փրկվեք։ Առաքյալը որ սկզբունքով է խոսում այդ գլխում, ինչ թեզիս առաջ քաշում, որ օրենքի գործերով չեք կարա փրկվեք, դեման ինքնասմա օրենք ունեցողները չեն փրկվում, այլ օրենքը կատարողները, հետևից ցույց է թե որ դուք էլ չեք կարա օրենքը կատարեք, այսինքն ուզում ասի այդ օրենքը կատարելով դուք չեք կարա փրկվեք, որովհետև եթե դուք ասում եք օրենք ունեք փրկվում եք, ես էլ ասում եմ օրենքի ունեցողը չի փրկվում, այլ օրենքը կատարողը, բայց նաև ձեզ ասում եմ, որ օրենք որևէս մեկը չի կարա կատարի կատարելապես։ Ուզում եմ ես ուզացած եմ ցույց տամ, որ այսինքն այս հակաթեզիսներն առաքյալին մղում, որպեսի խոսի, որ մենք օրենքի տակից ազատված ենք։ Տեսեք, առաքյալը կարևոր սկզբունք ասում, առաքյալը կապում է, եթե դուք նայեք 6-րդ գլխի 14 համարը, գիտեք ինչ ասում առաքյալը։ Ասում է՝ դուք մեղք չեք գործում կամ մեղքը ձեր վրա իշխանություն չունի, որովհետև օրենքի տակից դուք ազատված եք։ Ո՞վ է մեղքի, ո՞վ է գտնվում մեղքի գերության մեջ, ով որ գտնվում է օրենքի իշխանության տակ։ Այսինքն օրենքի այդ դրտապաճառ լինող ֆունկցիան գործում է նրա վրա, նրա մեջ ցանկությունները առաջացնում։ Այսինքն որևէ մի օրենք չի կարա որևէ մեկին արդարացնի կամ ազատի։ Միայն Քրիստոսի մեջ մահը կարա այդ անձին ազատի եւ Քրիստոսի հետ միացնի եւ Քրիստոսի արդարությունը վերագրվի այդ անձին։ Եվ Աստծո առաջ ինքը արդար համարվի, ոչ թե իր արդարությունով, այլ Քրիստոսի արդարությունը վերագրված, որը հավատքով եկավ։ Այսինքն հավատացին Քրիստոսին, այդ արդարությունը Աստված մեզ վերագրեց։ Դա մարդ ասում, հավատքով ենք փրկվում, ոչ թե օրենքի գործերով։ Հիմա եկեք առանձնանանք որոշ հատվածների, որովհետև սկզբունքը առավել տեսնենք, առաքյալը ո՞նց է զարգացնում այս միտքը։ Կարևորը մենք հիշենք, առաջի իրականությունը վերստին ծնված անձի, Քրիստոսի մեջ անձի, նաեւ որ մենք հիմա ունենք մեր վրա նոր իշխանություն, օրդություն ունենք, մեծ իշխանություն ունենք մեր վրա, որը մեր մեջ ներգործող է, ասելներս։ Մենք չենք գտնվում օրենքի իշխանության տակ, օրենքի ֆունկցիոնալ դերերը մեր վրա ազդեցություն չունեն միանշանակ։ Ինչի՞, որտեղ մենք մեռել ենք այդ օրենքին եւ ամուսնացել ենք Քրիստոսի հետ։ Մենք գտնվում ենք Քրիստոսի հետ ամուսնական ուղտի մեջ եւ Քրիստոսի օրենքն է արդեն մեր մեջ։ Եթե մնայինք Մովսեսի ուխտի մեջ, Մովսեսի օրենքին ենթակա կլինենք, այդ օրենքը մեր վրա գիշեր։ Ես մի քանի անգամ կրկնում եմ, որպեսզի դուք ընկալեք ինչի մասն եմ խոսքը։ Նրանք, որոնք փորձում են շաբաթը պահեն, այս միսը չուտեն, այն չուտեն, նրանք ցույց են տալի, որ նրանք Քրիստոսի հետ կապ չունեն։ Նրանք ցույց են տալի, որ Քրիստոսի մեջ չեն, այլ Մովսեսի ուխտի տակ են։ Այսինքն այդ օրենքը դա է ցույց տալի, որտեղ այդ օրենքը այդ ուխտի շրջանակներում է։ Եկեք առանձնանանք մյուս հատվածների։ Մի խոսքով, եթե ամբողջ ասենք, առաքյալը օգտագործեց կարևոր միտք, որտեղ ասեց, որ մահը կարա զրոյացնի ձեր օրենքի կապվածությունը։ Եվ մահը, եթե մենք ունենք Քրիստոսի մեջ, օրենքի իշխանությունից ազատված կդառնանք։ Օրենքի պահանջները մեր հանդեպ զրոյացված են։ Օրենքը որևէսը մի պահանջ մեր վրա չունի։ Եվ հիմա, տեսեք, ուրեմն քանի որ մենք ազատված ենք այդ օրենքի իշխանությունից, մենք հիմա կարողություն ենք եւ արդեն միացած ենք Քրիստոսի հետ ամուսնական ուղտով։ Եվ ես ուզում եմ, որ դուք ուշադրին եք, որ առաքյալը ամբողջ այս հատվածում, ամբողջ գլխի հատվածը պահպանելու է այդ անալոգ, այդ կերպը ամուսնական։ Նույնիսկ պտուղը, որ ինքը խոսում է, ամուսնական օղակների պտղի մասին է խոսում։ Ամուսնացած մարդիկ ինչ պտուղ են բերում։ Երեխա։ Դա մար ասում է, դու Քրիստոսի հետ ամուսնական, այսինքն Քրիստոսի հետ միացած եք, ամուսնացել եք նոր ամուսնու հետ, որ պտուղ բերեք Աստծո համար, որ ձեր երեխան բերեք Աստծո համար, այսինքն պտուղը ժառանգ այդ ամուսնությունից առաջացած, պտուղը այդ մասին է։ Հիմա տեսեք, շատ կարևոր է սա, եւ ինքը օգտագործել է տարբեր պարագրաֆ, նույնիսկ ծառայություն հասկացողությունն օգտագործել, որ մենք նայելու ենք, որտեղ երեք իրականություն։ Առաջինը մենք հիմա նայում ենք նոր իշխանություն,
ընդհանրություն, հետո մենք նայելու ենք մեր նոր պատուգը, ինչ պատուգի մասին է խոսքը, այդ պատուգը ո՞նց ենք մենք բերում, ի՞նչ է նշանակում հոգու պատուգներ, որտեղից առաքյալս ասում, մենք պետք է այդ հերթականությունը տեսնենք, որպեսզի չընկնենք այլ վարդապետությունների մեջ, չեմ ուզում անուններ դամ այդ վարդապետությունների, առաքյալը կոնկրետ խոսում է Քրիստոսի հետ միացած լինելու մասին, եւ նաեւ խոսելու ենք նաեւ ծառայության, նոր պաշտոն ենք, նոր ծառայություն ենք, նոր իրականությունը մեր առաջինը նոր իշխանությունն է մեր վրա, որի արդյունքում ունենք նոր պատուղ, մյուսը որպեսի ծառայենք Աստուն արդեն հոգով։ Ինչ է նշանակում հոգով ծառայել նոր ուխտի շրջանակում, այսինքն օրենքը մեր մեջ եւ Աստուքի կողմից կարողությունը մեզ տրված եւ Աստծո ներգործությունը մեր կյանքում, այս է մեր ծառայությունը, մեր պաշտոնը հոգով է։ Երբ որ ասում ա ոչ թե գրով, գիրը ի նկատի ունի Մովսեսի օրենքի շրջանակում, այսինքն այդ ծառայությունը մերը չի, այդ ծառայությունը ղեվտացինին, եւ մենք մի որոշ հատվածում կնայենք այս ամբողջությունը։ Ուրեմն տեսեք, առաջի կարևոր հատվածը, երբ որ առաքյալը խոսում է, ուրեմն տեսնեք, ոնց է հենց ինքը առաքյալը հակաթեզից դնում Մովսեսի օրենքը եւ Քրիստոսի օրենքը, ոնց է ինքը հակաթեզից դնում։ Գիտեք որտեղ ասում, առաջի Կորինթացիս 9-րդ գլխի 21 համարում, ես չեմ ուզում ամբողջ կոնտեքստը կարդամ, այստեղ առաքյալը պարզապես ցույց է տալիս, որ ինքը շատ մարդկանց հետ կոմպրոմիսի գնաց, շատ մարդկանց հետ չդարավ գայթակղություն, ավելի իր անձը խոնարհեցրեց, որպեսզի շահի, եւ ինքն էստեղ ասում է, օրենքի տակ լինողները, այսինքն Մովսեսի օրենքի տակ հրեաներն են, օրենքի տակ լինողներին օրենքի տակ լինողի պես եղա, այսինքն նա ով օրենքի տակ իշխանության տակա, ես նրա հետ այդպես եղա, այսինքն եթե իմ հետ մի եղբայր կար, վերցրեցի, թլպատեցի, որ պիտի մտնի տաճար, զոհերը մատուցանեցի, որպեսզի ցույց տամ, այսինքն նվերներ կար, որպեսզի այդ թլպատությունը Աստուքի կողմից ընդունել լինի, դրանք բոլորը արեց, այսինքն ուզում ա օրենքի տակ լինողների հետ որովհետեւ մեկին գայթակղություն չտամ, բայց որպեսզի կարողանամ Քրիստոսի համար շահեմ, ասում ա օրենքի տակ լինողների հետ օրենքի տակ լինողի պես եղա, որ օրենքի տակ լինողներին շահեմ, հետևից նայեք, ասում ա օրենք չունեցողներին օրենք չունեցողի պես եղա, օրենք չունեցողները հեթանոսներն են, ասում ա օրենք չունեցողների հետ, այսինքն հեթանոսների հետ կամ հրեաների հետ, հրեաների պես եղա, հեթանոսների հետ, հեթանոսի պես եղա, հետևից ասում ա բայց ոչ թե ես օրենք չունեի, եւ այստեղ հակաթեզից չի բերում որ Մովսեսի օրենքն ուներ, ուշադիր նայեք, բայց ոչ թե ես չունեցող օրենք չունեցողներին օրենք չունեցողի պես եղա, իբր չէ թե ես օրենք չունեի, իբր չէ թե ես Աստու առաջին օրենք չունեի, այլ ուշադրին եք բառը, Քրիստոսի օրենքի տակ էի, չի ասում Մովսեսի, տեսեք ինքը հակաթեզից բերեց, ասում օրենք օրենքի տակ լինողների հետ օրենքի տակ լինողի պես եղա, եւ իմ ասել չի ասում նույն օրենքի ես օրենքի տակ լինող եմ, ասում ոչ, ես Քրիստոսի օրենքն ունեի, հետո օրենք չունեցողների հետ օրենք չունեցողի պես եղա, բայց ոչ թե ես օրենք չունեի, չմտածեք որ ես էլ հեթանոս եմ, այլ Քրիստոսի օրենքն ունեմ իմ մեջ, դրա համար ես ասա որ տեսնեք որ այստեղ կա երկու հակաթեզից, Մովսեսի օրենքը եւ Քրիստոսի օրենքը, հենց այս հատվածում առաքյալն ասում, եւ նա 22-ում ասում է տկարների տկարի պես եղա, որ տկարներին շահեմ, ամենին ամեն բան եղա, որ ինչևից է մի քանիսին ապրեցնեմ, այսինքն ինչպես հանեմ այդ Մովսեսի ուխտի տակից, բերեմ Քրիստոսի մեջ, այսինքն կարողանամ բերեմ նրանց ավետարան, որով պիտի հավատան Քրիստոսին եւ դուրս գան, այսինքն այդ հավատքով պիտի դուրս գան, մահանան Քրիստոսին, միանալով մահանան օրենքին եւ կարողանան միանան Քրիստոսին, այս ֆունկցիան պիտի կատարվի, դրա համար սիրելի բարեկամս ուշադիր պետք է լինենք, ընդհանրապես ես օրենքի տակ եմ, թե ես մահացել եմ Քրիստոսի հետ, ես տեսնում եմ իմ մեջ օրենքը Աստծո, ես տեսնում եմ Աստծո ներգործությունը իմ կյանքում, ես տեսնում եմ Աստված ոնց է ինձ առաջնորդում, ոնց է ինձ իրեն ճանաչել տալի, ոնց է իմ մեջ ներգործում իրան սիրելու մեջ աճեցնում ինձ, այսինքն սա հենց ուխտն է, որի մեջ եմ, այսինքն հոգով եմ ծառայում Աստծուն։ Հիմա այսինքն այստեղ մենք տեսանք, որ ընդհանրապես երբ որ առաքյալը խոսում է, արդեն այստեղ խոսում է, որ ամեն մի օրենք կապված է ուխտի հետ, դրա համար ասում է օրենքի տակ լինողներին, այսինքն Մովսեսի ուխտի մեջ լինողների հետ, Մովսեսի ուխտի օրենքի պես լինողների հետ նման եղա, եւ օրենք չունեցողներին, նրանք որ օրենք չունեն, հեթանոսներ, ասում առանց հայտել, ասում օրենք չունեցողների պես եղա, բայց ոչ թե օրենք չունեի, այլ Քրիստոսի օրենքն ունեի իմ մեջ, Քրիստոսի օրենքը, ոչ թե Մովսեսի օրենքը, ինքը վերում է սակատես։ Մեկ այլ հատված նայենք, հիմա այս հատվածում 2-րդ Կորինթացիից 11-րդ գլխի 2-րդ համարը, ուզում եմ որ դուք տեսնեք, թե առաքյալը ինչպես է մեր օրենքից ազատվելը եւ Քրիստոսի հետ միությունը խոսում որպես ամուսնական ուղտ, ինքը միշտ պահպանում է այս գիծը, միշտ ինքը ցույց է տալի, որ մենք ուխտի մեջ ենք, այսինքն որ ես ասում եմ Քրիստոսի օրենք, առաջին հերթին այդ օրենքը Քրիստոսի հետ ուխտի մեջ լինելու շրջանակում է, դրա համար եմ ես ասում, չկա մի օրենք, որ ուխտի շրջանակում չի, մենք արդեն խոսել ենք, օրինակի համար, եթե դուք միս արյունով չեք ուտում, դու գիտեք որ օրենքն եք պահպանում, դուք Նոյի հետ կատարած ուխտի օրենքի մեջ եք, եւ իմիջ այլոց ընդհանրապես մի քիչ առաջ ենք գնելով, ասեմ որ
Աստված որևէցե մեկ հեթանոսի հետ ուխտ չի արել։ Բոլոր ուխտերը արված են Իսրայելի հետ։ Սակայն բացի մեկ ուխտից, Նոյի ուխտը, որ Աստված համընդհանուր մարդկանց հետ արել հեթանոսները ներառյալ։ Հիմա այս առումով մի ազգեր էլ չկար, որպեսզի ես ասեմ հեթանոս կամ ոչ, բայց բոլոր մարդկության հետ Նոյի ուխտն արել, այսինքն ուխտը որն է Նոյի, որը ջրով, ընդհանուր ջրերով մարդկությանը չի դատապարտի։ Եվ այդ տեղը օրենք տվեց՝ միս արյունով չուտեք, եւ եթե մեկը մարդու արյուն թափի, նրա արյունն էլ մարդով թափի։ Այսինքն ինստիտուցիոնալ տվեց մարդու վրա դատավոր մարդուն։ Դրեց որպեսզի մարդը պաշտպանի, այսինքն մարդը դատի մարդու սպամարտ սպանողի, որտեղ Աստծո պատկերով եւ նմանությունով ստեղծված։ Այսինքն շեշտը դրվեց Աստծո պատկերի եւ նմանության, այսինքն մարդը զանազանվեց անասունից, որտեղ մարդու հեթանոս մարդու հասկացողության մեջ նույնն է։ Հիմա այս առումով չէ որ մարդիկ ասում ենք զարգացած կապիկներ ենք, կապիկից ենք առաջացած, այսինքն կար այդ ընկալումը ընդհանուր համընդհանուրը։ Հիմա որպեսզի զանազանվի, սա ամեն մի ուխտ ունի իր շրջանակում տրված օրենքը, եւ նաեւ Մովսեսի ուխտի մեջ կա օրենքը, տեսնում ենք Մովսեսի օրենքը եւ նաեւ ուխտի նշանը, եթե Նոյի ուխտի նշանը հանդիսանում է ծիածանը, Մովսեսի օրենքի նշանը հանդիսանում է շաբաթը, մենք նայելու ենք այս ամեն ինչի, Աբրահամի ուխտի նշանը հանդիսանում է թլպատությունը, եւ Քրիստոսի ուխտի նշան կարա հանդիսանա, որ նաեւ օրենք ունենք, Քրիստոսի օրենքը մեր մեջ հանդիսանում է մկրտությունը ջրով եւ նաեւ հաղորդությունը, գինին եւ հացը։ Հիմա այս առումով մենք այդ նշաններն ունենք։ Հիմա մենք այդ ուխտի տակ ենք։ Սա կարևոր է հասկանանք, որ ամեն մի ուխտ ունի իր օրենքը եւ իր նշանը։ Այսինքն այս երեք կոմպոնենտը պետք է հասկանանք, դա մարդ եմ ես ձեզ ասում։ Եթե մեկը ձեզ ասում է օրենք, հարցրեք, որ օրենքի մասին ես խոսում։ Այսինքն եւ եթե ասի Մովսեսի միջոցով, ասա, հա, հին ուխտի մասին է խոսքը, հին ուխտի։ Եվ հիմա եկեք անդրադառնանք մյուս հատվածներին։ Տեսեք, այստեղ առաքյալը ցույց է տալի, որ նույնպես, այսինքն ամուսնական կապը Քրիստոսի հետ միությունը 11 համարում, 11-րդ գլխի 2-րդ համարում, 2-րդ կորինթացի, «Վասնզի ձեզ համար նախանձավորեմ Աստծո նախանձովը»։ Հավատացյալներին եկեղեցուն առաքյալն ասում է, «Ձեզ համար ես նախանձավորեմ Աստծո նախանձովը»։ Այսինքն Աստծո նախանձն է իմեջ ձեզ համար։ Ինչպես Աստված է ձեզ համար նախանձավոր, այնպես ես եմ։ Հիվենմա, որովհետև ձեզ մի մարդի նշանեցի, որ մի սուրբ կույս ձեզ կանգնեցնեմ Քրիստոսի առաջին։ Ինչ եք տեսնում Քրիստոսի հետ միությունը ըստ առաքյալի, ինչպես այն ընկալվում Քրիստոսի հետ ամուսնություն ուխտի շրջանակում։ Վասնզի ձեզ համար նախանձավոր եմ Աստծո նախանձովը, որովհետև ձեզ մի մարդի նշանեցի, որ մի սուրբ կույս կանգնեցնեմ Քրիստոսի առաջին, եւ առաքյալը մեզ կանգնեցնի, այսինքն առաքյալի այս ավետարանի տարածելը մեզ փրկության բերել է, ոչ թե առաքյալը մեզ փրկության բերել է Աստված, բայց Աստված օգտագործել է առաքյալին Պողոսին։ Պողոսը սա է ասում, ես ձեզ համար դարա հայ, ձեզ համար դարա մեկը, ով նշանում է իր կույսին Քրիստոսի հետ։ Այս պարագայում առաքյալը ասում է, որ մեզ նշանեց Քրիստոսը, ասում է, միացանք Քրիստոսին, այն ամուսնական կապ է։ Մեկ այլ հատված կարանք նայեք, որ հենց առաքյալը, օրինակ Եփեսացի 5-րդ գլուխը հիշում եք, որ առաքյալը խոսում է ընդհանրապես ընտանիք հասկացության, ամուսիններ սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց։ Իմիջալոց, այնտեղ խոսքը չի վերաբերվում ամուսիններ սիրեք ձեր կանանց, այլ ինչպես սիրեք, սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց եւ իր անձը մատնեց։ Այսինքն այստեղ հարցը ոչ թե ինչ անենք, այլ ինչպես անենք, այդ ինչ որ պիտի անենք։ Բոլորը գիտեն, որ իրանց կանանց պիտի սիրեն, բայց առաքյալը չի ասում սիրեք ձեր կանանց, որտեղ սա գիտեն պիտի սիրեն, առաքյալն ասում է ինչպես սիրեք, սա մասին է խոսքը։ Հիմա այս առումով նաև այդ հատվածում առաքյալը անդրադառնում է եւ նույնպես ցույց է տալի, որ թողել հորը եւ մորը եւ իր կնոջը հարել, ասում է, դա մեծ խորհուրդ է, բայց ես Քրիստոսի եւ եկեղեցու մասին եմ խոսում։ Այսինքն Քրիստոսին միացած եկեղեցին ամուսնական ուխտի մեջ է, թողել է հորն ու մորը եւ միացել է Քրիստոսին։ Այսինքն թողնել եւ միանալ, ինչպես այս պարագայում Քրիստոսի մարմնով մեռանք օրենքին, որ կարողանանք ամուսնանալ Քրիստոսի հետ, որ ուրիշ լինենք նրան, որ պատուղ բերենք Աստծո համար։ Տեսնում եք, Եփեսացի 5:31-ը կարդանք. «Սրա համար մարդը կթողե իր հորը եւ մորը»։ Առաքյալը խոսում է ծննդոց գրքի Աստծո ուխտը, Աստծո ստեղծագործության նպատակի մասին, ինչի համար ստեղծեց մարդուն եւ ինչ պիտի անային ամուսինները։ «Սրա համար մարդը կթողե իր հորը եւ մորը եւ իր կնկան կհարե, կթխվի, եթե չեք կարա բաժանեք, եւ երկուսը մեկ մարմին կլինեն»։ Անմիջապես հետեւից ասում է, այս խորհուրդը մեծ է, սա շատ կարեւոր հատված է, այս խորհուրդը մեծ է, մենք պիսի երկ ունենք։ Այս խորհուրդը մեծ է, այսինքն այս հասկացողությունը շատ մեծ է, բայց ես Քրիստոսի եւ եկեղեցու վրա եմ ասում։ Անմիջապես ցույց է տալի, որ եկեղեցին եւ Քրիստոսը նաեւ մեկ են։ Դա մարդ ինքը անալոգը, օրինակը բերում, ասում է, ինչպես Քրիստոսը
միացավ եւ իր անձը տվեց իր հարցի համար, այնպես էլ ասում է, ես ասում եմ, մենք միանում ենք Քրիստոսին եւ ցույց է որ ամուսնական ուղտա, այսինքն կթխվենք, մեկ կդառնանք Քրիստոս, որպես ամուսնական կապ։ Հիմա այս առումով եկեք անդրադառնանք մեկ այլ հատվածի, որ ավելի կարևոր բան եմ ուզում տեսնենք։ Ես կա այս վտանգը, որ գոչվում է յուդեիստուիշիե քրիստիանի, այսինքն հրեականացված կամ հրեականության օղակներում քրիստոնյաներ, դրանք շաբաթապահներն են, դրանք կան տարբեր եկեղեցիներ, որոնք հրեականացված են, այսինքն նրանց համար Մովսեսի ուխտի շրջանակում տրված օրենքը հանդիսանում է կարևոր դրույթ, իրենք այդ օրենքի գործերը պահում են, եւ նրանք բոլոր քրիստոնյաները դրեստին ծված անձանց ասում են՝ դուք անօրեններ եք, որ շաբաթը չեք պահում, մյուս-մյուսը։ Մենք անդրադառնալու ենք այս ամենի չին, Երանի լսեն, Երանի ուսումնասիրեն եւ տեսնեն, որ իրենք սխալվում են։ Իսկ եթե դու մտնում ես այդ օրենքի տակ, փորձում ես արդեն շաբաթը պահել, որտեւ շաբաթը նշան է հին ուխտի, եթե դու այդ ուխտի նշանը կատարում ես, դու ցույց ես տալիս, թե դու որ ուխտի մեջ ես, եւ դա ցույց է տալիս, որ դու նոր ուխտի մեջ չես։ Սա է վտանգավոր սերներս։ Դամար Արաքյալն ասում է՝ կտրվեցիք Քրիստոսից։ Հիմա տեսեք խնդրին ինչի մեջ է։ Այսինքն, այս հրեականացված քրիստոնեական սկզբունքները շատ վտանգավոր են նրա համար, որ առավել բերում են մեզ շաբաթի պահպանման, բերում են, այսինքն օրենքի ուխտի այդ շրջանակներում միսը ուտել կամ այս միսը չուտել, անմաքուր եւ մաքուր հասկացողությունը, լվացումները, այս տոնը պահել, այս տոնը չպահել, այսինքն սրանք բոլորը, առաքյալն ասում է, դրանք բոլորը շուկ են, մի քիչ այդ մասին է խոսած, բայց սրանք բոլորը շող կնեն, բուն մարմինը Քրիստոսն է, մենք ոչ թե շողքի տակ ենք, այլ Քրիստոսի մարմնի մեջ ենք, բուն մարմնի մեջ ենք, եւ հրեա եւ Եբրայեցիս թղթի հեղինակ հենց այ ասում, ասում է՝ դուք այն զոհերը, որ արեցիք, այդ գառան արյունը, մյուսը, որը ժամանակավորապես ձգձգեց ձեր մեղքերի թողությունը, այն պիտի միանա Քրիստոսին, եթե Քրիստոսին չեք ընդունում, մնում եք այդ զոհերի արյունտակ, այդ զոհերը, այդ զոհի արյունը ձեզ չի կարապրկի, այսքան այն զրոյանում է, անուլիրուեց, այսինքն զրոյացավ, չմիացավ Քրիստոսի իրական արյանը եւ դարձավ որևէսը մի հատ հեթանոսական զոհ, զոհաբերություն, ինչ որ մի կուրքի, այսինքն Աստծո նախասահմանած զոհին չմիացավ այդ արյունը, այդ արյունը բաժանվեց Քրիստոսի արյունից, դրա համար ինքն ասում է, չգիտեք, որ ասում է, դուք ոտիտակ եք տալի այն արյունը, որով սրբվեցիք, ոտատակ եք տալի, այսինքն այդ գառների արյունը, որ այդ ամեն ինչը պահել եք, որը պիտի միանար Քրիստոսին, դուք ոտատակ եք տալի այդ ամեն ինչը, որով սրբվեցիք, որով մաքրվեցիք, որով ժամանակ, որ պիտի միանաք Քրիստոսին։ Սրա համար շատ կարևոր է մենք հասկանանք։ Եկեք անդրադառնանք մեկ այլ հատվածի, որտեղ ավելի խոնա։ Ուրեմն, վտանգավորությունը նրա մեջ է, որ հրեականացված քրիստոնեական սկզբունքները քարոզում են, որ մենք օրենքի իշխանության տակ ենք։ Ձենես, եթե ես մնում եմ օրենքի իշխանության տակ, ես չեմ կարա միանամ Քրիստոսին, չեմ կարա մտնեմ Քրիստոսի ուխտի մեջ, ինչի, որտեվ ես օրենքի տակ լինելով կապված օրենքին, օրենքի առաջ շնացող կկոչվեմ, եթե ես միանամ Քրիստոսին, դրա համար ես պիտի մահանամ Քրիստոսի մեջ, այդ օրենքին, այդ պահանջներին եւ միանամ Քրիստոսին եւ նոր Քրիստոսի օրենքի մեջ կա։ Հիմա եկեք անդրադառնանք այս հատվածներին ավելի։ Տեսեք, ես պարզապես ես համարը միջանկյալ վերցրեցի, առաքյալ ասում է, եւ դարձյալ, Գաղատացից 5:3-ը, եւ դարձյալ, դարձյալ, մի քանի անգամ ասել առաքյալը, եւ դարձյալ վկայում եմ ամեն մարդի համար, որ թլպատվում է, թե նա պարտական է բոլոր օրենքը կատարելու։ Չեք կարա ասեք, ես օրենքի մենակ շաբաթն եմ պահում, այդ ճիշտ է, չեմ թլպատվում, բայց շաբաթը պետք է պահեմ, շաբաթը հավիտենական օրենք է։ Առաքյալ ասում է, թե դու ուզում ես շաբաթը պահելով արդարանաս, ասում դու պարտավոր ես բոլոր օրենքը կատարես, եւ դարձյալ վկայում եմ ամեն մարդի համար, որ թլպատվում է, թե նա պարտական է բոլոր օրենքը կատարելու։ Հետևից տեսեք ինչ ասում, խափանված եք Քրիստոսից դուք, որ օրենքով եք կամենում արդարանալ, շնորհքից ընկած եք, այսինքն ձերի արդարությունից ընկած եք, դուք չեք արդարացել, որտեղ դուք ուզում եք ձեր շաբաթը պահելով արդարանալ, այսինքն դուք ձեզ մցնում եք օրենքի տակ, դուք ձեզ մցնում եք Մովսեսի ուխտի մեջ, դուք Քրիստոսի ուխտի հետ կապ չունեք, տեսնում եք, սա կարևոր է, եւ առավել մի հատված կարանք նայեք, եւ Գաղատացից 2:19 եկեք նայենք, առաքյալն ասում է, որովհետեւ Գաղատացից 2:19, ես մի քիչ կանադարան եւ 16:19-ին շատ կարևոր, եկեք հենց սկզբից նայենք, որտեղ կոնտեքստը ավելի մեծ կարևոր է, գիտեք, որ մարդ օրենքի գործերից չի արդարանում, բայց միայն Հիսուս Քրիստոսի հավատքիցը, եւ մենք Հիսուս Քրիստոսին հավատացինք, որ Քրիստոսի հավատքիցը արդարանան, եւ ոչ թե օրենքի գործերից, որտեւ օրենքի գործերից ոչ մի մարմին չի արդարանա։
Արդյոք էստեղ խոսալու է մահվան մասին, օրենքից ազատելու, իհարկե, որտեղ առանց դրա չի կարա լինի։ Նորից նեք, եկեք 16-ից նորից նեք, խնդրեմ ուշադիր եղեք։ Գիտենք, որ մարդը օրենքի գործերից չի արդարանում։ Սա ասում է բոլորս գիտենք, որ որևէսը մեկը չի կարող օրենք պահի բոլոր օրենքը, որտեղ եթե դու ուս օրենքի գործերով արդարանաս, ամբողջ օրենքը կատարելապես պիտի պահես։ Դա միայն Քրիստոսը արեց։ Հիմա տեսեք, գիտենք, որ մարդ օրենքի գործերից չի արդարանում, բայց միայն Հիսուս Քրիստոսի հավատքիցը։ Եվ մենք Հիսուս Քրիստոսին հավատացինք, որ Քրիստոսի հավատքիցն արդարանանք, եւ ոչ թե օրենքի գործերից, որովհետեւ օրենքի գործերից ոչ մի մարմին չի արդարանա։ Իսկ եթե մենք, որ ուզում ենք Քրիստոսով արդարանալ, ինքներս էլ մեղավոր գտնվենք, ուրեմն Քրիստոսը մեղքի պաշտոնյա եղավ, ասկան մենք, որ ուզում ենք Քրիստոսով արդարանալ, նորից մտենք օրենքի գործերի տակ, այդ ժամանակ ասում ենք մեղավոր, եթե մտնեմ օրենքի տակ, ես մեղավոր եմ, ինչի, որտեղ օրենքի ֆունկցիոնալ դատա պարտող դերը ինձ վրա կաշխատի։ Ես կմտնեմ այդ իշխանության տակ, ինքն ինձ կազդի ինձ վրա։ Տեսնում եք, մեղավոր դառնանք, ասում ենք, քավլիցի, վասնզի, եթե այն որ քանդեցի, ինչ էր ինքը քանդե, օրենքի գործերով արդարանալը, այն որ քանդեցի, նրան նորից չինեմ, ապա ես ինքս իմ անձը մեղավոր եմ երևացնում։ Տեսնում եք, հետևից, որտեվ ես օրենքով օրենքին մեռա։ Ինչ ասում ես օրենքով օրենքին մեռա։ Օրենքով օրենքին մեռա նշանակում է օրենքի դրույթն է, որ օրենքի կապից կազատվի միայն նա, ով օրենքի համար մահանա, ով մահացավ օրենքից ազատվեց։ Դրա համար առաքյալն էստեղ ուզում է ասի, որ ես օրինավորապես եմ օրենքից ազատվել, ես մահացել եմ։ Դրա համար ասում է, որտեվ ես օրենքով օրենքին մեռա։ Իսկ հենց ինքը օրենքը վկայում է, որ եթե մեկը մահանա, ազատված է իմ կապերից։ Դրա համար ինքն ասում է օրենքով օրենքին մեռա։ Օրենքն է ասում, որ եթե մեռնես, ազատված ես։ Օրենքով եմ օրենքին մեռե, որ ապրեմ Աստծուն։ Ես Քրիստոսի հետ խաչված եմ, կրկնում ա նորից մահացած լինելը։ Տեսնում եք։ Դրա համար, երբ որ մենք շեշտեցինք, որ Քրիստոսին հավատալ նշանակում է միանալ Քրիստոսին, միանալ նշանակում է նրա մահվանը միանալ, սա կարևորություն ա դոկտրինալներս։ Եթե ոչ, ես կմնամ հին ուխտի մեջ։ Ես չեմ կարա միանամ Քրիստոսին։ Իմ անձը պիտի մահանա Քրիստոսի մեջ օրենքի համար, որ ես նորը։ Հիմա մենք խոսում ենք Տակավին առաջի իրականության մասին, որ մենք ունենք մեր վրա նոր իշխանություն։ Այսինքն մենք մահացել ենք հին իշխանու, ով էր մեր վրա։ Մեղքը, մեղք ինչպես էր մեր վրա թագավորում, օրենքով եւ մահվան թագավորության մեջ ենք։ Մեղքը, օրենքը մահ, սրանք իրար հետ կապված են։ Մենք հիմա մեր վրա թագավորա Քրիստոսը, շնորհքը եւ կյանքը։ Տեսնում եք, եւ օրենքը իմ սրտի մեջ դրված է։ Ես ունեմ օրենք նոր ուխտի շրջանակում։ Դա Քրիստոսի օրենքն է իմ մեջ։ Եվ նոր կտականում բոլոր պատվիրաններ, որ առաքյալը մեզ տալիս է։ Հիմա եկեք ավելի մեկ այլ հատված նայենք։ Գաղատացի 5:18-ում մենք անադառնալ ենք այս հատվածին, ավելի խոր, ավելի կոնտեքստի մեջ ենք, էլի, բայց հիմա տեսեք առաքելսմա, բայց եթե հոգուց եք առաջնորդվում, ի՞նչ է նշանակում հոգուց եք առաջնորդվում։ Հոգուց առաջնորդվել նշանակում է, եթե մեկը ունի Սուրբ Հոգին, իսկ ով ունի Սուրբ Հոգին, ով մահացել է օրենքի համար եւ Քրիստոսի մեջ վերստին ծնունդ ունի։ Քրիստոսին հավատալով ենք մենք ստացել, ճիշտ է, Սուրբ Հոգին, այսինքն վերստին ծնված անձ ունի Սուրբ Հոգին եւ այդ անձն է առաջնորդվում հոգուց։ Բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք։ Ինչ եք հասկանում, ինչ է ասում։ Եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք։ Այստեղ խոսքը չի գնում, սիրելներս, որ հայտություններ եմ ստանում հոգուց, սրա մասին չի խոսքը։ Կար այդպիսի վարտաբեր, այստեղ առաքյալը նորից ճշտում է օրենքի գործերը եւ նոր ուխտը եւ հին ուխտը, այդ զանազանումն ատա։ Դա ասում է, բայց եթե մենք հոգուց ենք առաջնորդվում, կարակ ամբողջ կոնտեքստը նայեք, տեսնեք։ Ասում եթե հոգուց եք առաջնորդվում, այսինքն նոր ուխտի մեջ եք, որտեւ վերստին ծնվածը նոր ուխտի մեջ է Քրիստոսի հետ։ Ամուսնական նոր կապի մեջ է, նոր իշխանությունն իր վրա, նոր իշխանությունն է իր վրա ներգործում, ազդեցություն ունենում։ Դա Քրիստոսն է հոգիով։ Բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք։ Եվ եթե ցույցա եւ հայտնի են մարմնի գործերը, որ են շնություն, pornogություն, պղծություն, գիտություն, ո՞ւմն են այս գործերը։ Օրենքի տակ լինող անձին, որտեղ օրենքի տակ լինող անձը դատապարտված է, օրենքը նրան դատապարտում է, որ դու շնացող ես, դու այսպիսին ես, դու պղծ ես, դու գիտություն ունես, տեսնում եք, մենք ազատված ենք Քրիստոսով։ Հիմա առավել կարևոր է, որ մենք տեսնենք, ես կուզեմ, որ դուք հիշեք, նաև առաքյալը 6-րդ գլխում 14-րդ համարում միշտ ճշտում է, սա հանդիսանում է բանալի համար։ Առաքյալն ասում է, մեղքը ձեր վրա չի տիրի, որովհետև օրենքի տակ չեք։ Այսինքն ին վրա մեղքի տիրելը կամ ես մեղքի գերի լինելը կապված է օրենքի տակ լինելու հետ, օրենքի իշխանության տակ լինելու հետ։ Սրանք իր հետ կապված է, սիրելիներս, սրանք շատ կարևոր է, որ մենք հասկանանք։
Այսինքն եթե ես ինձ կապում եմ օրենքի գործերով, ես դնում եմ ինձ մեղքի իշխանության տակ, եւ այդ օրենքի դրդապատճառը, այդ դրդող պատճառը, ցանկություն առաջացնող հատկությունը ին վրա կա։ Այսինքն դա նշանակում է օրենքի ին վրա դեր ասոբարկությունն աներգործում, ինձ դատապարտում է եւ ինձ անեծքի տակ է գցում։ Սա է նրա ֆունկցիոնալ դերը, մենք առադրամաս ես երկու կարևոր ֆունկցիոնալ դերը գոնե պիտի իմանանք։ Որտեւ առաքյալ ես մտքեր հենց այնպես չի զարգացնում, որ իսկ մեզ ցույց տա թե ինչից է մեզ ազատել Աստված, ելներես։ Եվ ինչ ենք մենք, ինչպես ենք մենք առաջնորդվում, մենք առաջնորդվում ենք Սուրբ Հոգով, որտեւ եթե Հոգով ենք առաջնորդվում, օրենքի տակ չենք։ Իսկ եթե օրենքով ենք առաջնորդվում, Սուրբ Հոգու մեջ, Սուրբ Հոգին մեր հետ կապ չունի։ Դա մար առաքյալ ասման նրանք են Աստծո որդիներ, որոնց մեջ Աստծո Հոգին բնակվում է կամ Քրիստոսի Հոգին է։ Նրանք, որոնք Քրիստոսի Հոգին չունեն, ասման նրանք Քրիստոսինը չեն։ Եվ եկեղեցում է գրում, կրոնավոր անձը օրենքի շրջանակում, բայց չի առաջնորդվում Քրիստոսով։ Նրանց մեջ չկա օգին։ Հիմա նույնպես մենք առադարը, որ առաքյալը խոսում է այս հին ուխտի եւ նոր ուխտի շրջանակում, եւ հին ուխտ եւ նոր ուխտը կապված է Մովսեսի օրենքի եւ Քրիստոսի օրենքի հետ։ Դա համար Եփրեացիս 7-րդ գլուխը 12 համարում առավել կարեւոր բան ասում։ Եփրեացիս թուղթն ասում է, գիտեք, ասում է, որ դուք, եթե մնում եք Մովսեսի ուխտի մեջ, Մովսեսի օրենքի վրա, Մովսեսի օրենքի իշխանության տակ, Քրիստոսը չի կարա դառնա ձեր քահանայապետը։ Ինչի՞։ Որտեվ ըստ Մովսեսի օրենքի ին վրա քահանապետ կարելի է ղեվտացի ցեղից մեկը։ Հուդայի ցեղը Մովսեսի օրենքի հետ կապ չունի։ Մովսեսի օրենքով եթե մեկը Հուդայի ցեղից գար զոհ մատուցաներ, կսպանեին։ Տեսնում եք։ Առաքյալն ասում է, ուրեմն հարկավոր օրենքը փոխվի, որպիսի Քրիստոսը մեր վրա հավիտենական քահանապետ, որտեղ ինքը Հուդայի ցեղից է։ Դրա համար եկեք անդրադառնանք այդ հատված, հենց այդ է խոսում, ասում է, եթե օրենքը չփոխվի, ասես եթե մենք մնանք հին ուխտի մեջ, Քրիստոսը մեր քահանապետը չի կարա լինի, սիրելիներս։ Եկեք անդրադառնանք այս հատվածին։ Տեսեք, առաքյալը խոսում է փոփոխման մասին, եւ նորից եմ ասում, Եփրեացիս թուղթը հրեաներին է ուղված, որոնք մնում էին տակավին հուդայիզմի մեջ, որոնք չէին կարողանում Քրիստոսին ընդունել, այդքան ամրացած են ասում է հուդայիզմ, այդ զոհերը, մյուս լվացումները, այդ ծեսերը, ավանդույթները, որտեղ օրենքը ուներ եւ գրավոր բաժինը, իր այդ գրավոր կոմպոնենտը, եւ նաեւ ավանդույթով փոխանցված մեկնաբանությունները, միդրաշները նաեւ։ Հիմա այս առումով, բայց երբ որ կարդում եմ Եփրեացիս 7:12 համարից, բայց երբ որ քահանայությունը փոխվում է, քահանայությունը, այսինքն մեր վրա ղեվտացի չի քահանա, ղեվտացիները չեն տարեց տարի փոխվող մարդու ձեռագործ քահանաներ, մեր վրա հավիտենական քահանայապետ է Քրիստոսը, հավիտյան, մի քահանա, ով հավիտյան ջնջեց, ով մեզ հետ Աստծո հետ հաշտեցեց, մեր անցյալ մեղքը, ներկան, ապագան, բոլորը ինքը ջնջեց, այդ քահանայապետն է, եւ հավիտյան չի փոխվելու ինքը որպես քահանայապետ։ Բայց երբ որ քահանայությունը փոխվում է, հարկ է որ օրենքն էլ փոփոխություն լինի։ Ինչ եք տեսնում այստեղ։ Երբ որ քահանայությունը փոխվում է, հարկ է որ ինչը փոխվի, օրենքն էլ։ Ինչի՞։ Որտեղ քահանայությունը կապված է որ ուխտի մասին է խոսքը։ Եթե Մովսեսի ուխտի մասին, այսինքն Աստծո ուխտը Մովսեսի միջով Իսրայելի հետ, ուրեմն ժամանակ օրենքը քահանաների օրենքը ղեվտացիներն էր վերաբերվում, ուրիշը չէր կարա քահանա լինել։ Բայց երբ որ քահանայությունը փոխվում է, այսինքն օրենքը փոխվում է, հարկ է որ օրենքն էլ փոփոխություն լինի կամ այդ ուխտը փոխվի։ Դա համար, որովհետև նա, որի համար այս բաներն ասվում են Քրիստոսի մասն, ուրիշ ցեղի էր մասնակից, որից ոչ ոք սեղանին չմոտեցավ։ Հուդայի ցեղն է, Հուդայի ցեղից որևէ մեկը չէր կարա մոտենալ Մովսեսի օրենքի զոհասեղանին։ Տեսնում եք, մեղքերի խավություն աներ։ Չէր կարա, կսպանեին, կմահապիտի մահանար։ Հիմա նայեք, որտեղ նա, որի համար այս բաներն ասում են Քրիստոսի մասն, ուրիշից, ուրիշ ցեղի էր մասնակից, որից ոչ ոք սեղանին չմոտեցավ։ Վասսզի հայտնի է, որ մեր Տերը Հուդայի ցեղից է ծակեց, որ այն ցեղի վրա Մովսեսը ոչ մի բան չխոսեց քահանայության համար։ Մովսեսի օրենքում Հուդայի ցեղի մասին, քահանայության մասին որևէ ցե մի բան չի ասել։ Միայն ղեվտացիները։ Վտանգ։ Եթե ես մնում եմ Մովսեսի ուխտի մեջ, Մովսեսի օրենքի իշխանության տակ, Քրիստոս իմ քահանայապետը չի կարա լինի։ Տեսնում եք ինչ վտանգ կա։ Առաքյալ ես մտկերը զարգացնում ա, որպեսզի ցույց տա, դա մար իր կարևոր թեզիսը, որ օրենքի գործերով չեք կարդ, ուրեք ձեզ մցնում օրենքի տակ։ Ինչի եք կապվում այդ օրենքի կանոններին։ Հասկանում եք, որովհետև մեր մեջ կա օրենքը, սիրով այդ վարվելը։ Թագավորական օրենք, Հակոբոս ասում ա թագավորական օրենք, ով ա մեր թագավորը։ Քրիստոսը թագավորական օրենք, Աստու արքայության թագավորի օրենքն է ասում։ Թագավորական օրենքով, եւ ո՞րն է թագավորը, ասում ա թագավորը, որ վարվում է Սիրիկո դիմացինին քո անձի պես։
Da ով ասում, Քրիստոս իհարկե այն խոսում է նաև ղեփտացիների 19-րդ, բայց ուշադրին է, ես արդեն մենք հետագայում խոսել ենք, մենք մի հատ ենթակետ կունենանք, որտեղ ընդհանուր այդ ֆունկցիոնալ օրենքի դերը կխոսանք, ոնց է այդ օրենքը համահունչ Քրիստոսի օրենքի հետ, որքանով է համահունչ եւ ինչ արժեքային համակարգի մեջ են, այդ մասին խոսենք, որտեղ այդ նույն օրենքը նույն Աստվածն է տվել, այսինքն Քրիստոսը նույն Աստվածն է, դրա համար, բայց երբ որ ասում ենք Մովսեսի օրենք, այնտեղ խնդիր կա. Այսինքն այդտեղ տեսեք օրինակի համար այս քահանապետության օրենքը չի կարող պիտի ղերտացի լիներ, այս սրանց մասին է խոսքը, որ մենք պիտի հասկանանք։ Մեկ այլ հատված եկեք ավելի խորը տեսնենք, եւ ուզում եմ մի քիչ ներքև կարդանք, որպեսզի տեսնեք առաքյալը անդրադառնում է Մովսեսի օրենքի պատվիրաններին, պատվիրաններ բառը որ գրած է այն օրենքին վերաբերվում, եւ ինչպես այն ասում որ դա ջնջվելույա, եթե դա մնա խնդիրը։ Նայեք, Վասսազի հայտնի է, որ մեր Տերը Հուդայի ցեղից ծակեց, որ այն ցեղի վրա, այսինքն Հուդայի ցեղի վրա Մովսեսը ոչ մի բան չխոսեց, Մովսեսը քանայության համար, եւ սա առավել եւս հայտնի է, երբ Մելքիսեդեկի նմանությամբ ուրիշ քահանա է վերկենում Քրիստոսը, որ ոչ թե մարմնավոր պատվերի օրենքի պես եղավ, ուշադրին այդ բառը, մարմնավոր պատվերի օրենքի պես, մարմնավոր պատվերի, այսինքն մի օրենք է, որը չի կարող հոգևոր չի փրկում, որը ոչ թե մարմնավոր պատվերի օրենքի պես եղավ, այլ անվախճան կյանքի զորության պես եղավ։ Ուրեմն վկայում է, թե դու քահանա ես հավիտյան Մելքիսեդեկի կարգի պես, Վասնզի խափանվում է լինում առաջինի օրենքի, այսինքն օրենքը առաջի խափանվեց, չի աշխատում իր տկարության պատճառով անօգուտ լինելու, Վասնզի խափանում է լինում առաջի պատիրանքին կամ օրենքին իր տկարության եւ անօգուտ լինելու համար, որ չի կարա փրկի, չի կարա ինստա մի քանայապետ, որ հավիտյան իմ մեղքերը ների, հին ուխտը չի կարա տա, եթե ես մնում եմ Մովսեսի օրենքի տակ, մնում եմ Մովսեսի ուխտի տակ, որտեղ Մովսեսի ուխտի նշանն է պահում, շաբաթ են պահում, գալում եք, չի կարա Քրիստոսը ինձ քահանա լինի եւ չի կարա ինձ ազատի։ Ես սա կարևոր է, եկեք անադառնանք նաեւ մեկ այլ հատվածի, որտեղ ժամանակը արդեն բավականին անցավ, ուզում անադառնանք Կողոսացի 2-րդ գլխին եւ ամբողջացնենք այս հատվածը։ Ուրեմն մենք խոսում ենք, որ Քրիստոսի մեջ ազատված լինելով ես ունեմ իմ վրա նոր իշխանություն սերնելս, եւ այդ նոր իշխանության արդյունքում ես իմ վրա իմ մեջ ունեմ նոր օրենք, Քրիստոսի օրենքը։ Մենք անադառնանք սա նաեւ։ Տեսեք, Կողոսացիս 2, ես 16 եմ կարդում, արդող մեկը, թող որովեցը մեկը, չդատե ձեզ ուտելու կամ խմելու համար, կամ տոնի, կամ ամսագլուխի, կամ շաբաթների մասին, մովսիսական ուխտի օրենքը պահպանելու, այդ կանոնների ենթարկելու, որովեցը մեկը ձեզ չդատի, այսինքն որովեցը մեկը ձեզ չդատի, ասի ինչի՞ չես պահում, պիտի պահես հավիտենական կանոնը, շաբաթները, տեսնում եք, արդող մեկը չնատի ձեզ ուտելու կամ խմելու համար, կամ տոնի կամ ամսագրի կամ շաբաթների մասին, ինչի՞ խոս գնում շաբաթների, որտեղ մի քանի շաբաթներ կան, կար տարվա շաբաթ, կար շաբաթվա շաբաթ, կար ամսվա շաբաթ, շաբաթների մասին, այսինքն մովսիսական օրենքն է, որովհետև մեկը ձեզ չարի, որոնք նոր գալու բաների ստվերներն են, բայց բուն մարմինը Քրիստոսն է, նրանք շուքն են, նրանք շողքն են սերներս, ես շողքի տակ չեմ, ես բուն մարմնի մեջ եմ, տեսնում եք, այս սա կարևոր է հասկանալ։ Պետք չի մեզ մցնենք շուքի տակ, քանի որ մենք արդեն մարմնի մեջ ենք։ Համար առաքյալն ասես, դուք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշ լինեք նրան, որ պատուղ բերեք Աստծուն, որ մեռրներից հարություն առավ։ Ավելի խորը կարանք տեսնենք, այս հատվածը ավելի կարևորություն կա։ Ես ունեմ, որ 17 համարս մա, որ նրանք գալու բաների ստվերներն են, բայց բուն մարմինը Քրիստոսն է, եւ ավելի հենց այս հատվածի 20-22 համարն եմ կարդում, որպեսզի տեսնեք ավելի խորը, արդ եթե Քրիստոսի հետ մեռակ, տեսնում եք բուն բառը, արդ եթե Քրիստոսի հետ մեռակ, այսինքն եթե Քրիստոսի հետ չմեռնեմ, ես կմնամ հին ուխտի տակ, ուխտի օրենքի ֆունկցիոնալ դերը իմ վրա կաշխատի, այդ իշխանությունը ինձ կպահի, օրենքի տակ կլինեմ եւ մեղքի իշխանության տակ, որտեւ ասում ասում դուք մեղքի տակ, մեղքի մեղքը ձեր վրա չի տի, որտեւ օրենքի տակ չեք։ Հիմա արդ եթե Քրիստոսի հետ մեռակ, այս աշխարհքի սկզբունքներից էլ ինչու եք այս աշխարհքի մեջ կենթանիների պես այսպիսի կանոններով կապվում, թե մի մոտենար, մի ճաշակիր, մի դիպչի, որ ամեն ապականության համար են, գործածությամբ եւ մարդկանց պատվիրանքների եւ վարպետության, վարդապետության պես, որոնք իմաստության կերպարանք ունեն, ինքնահնար կրոնքով եւ խոնարհությունով եւ մարմինը չխնայելով, մի տեսակ չպատվելով մարմինը հագեցնելը։ Դիտեք ինչ ասում, շատ արագ, որպեսզի ժամանակը խնայենք,
Ասում ասա ինքնահնար կրոնք, այսինքն մեկը որոշել է, որ ինքը պետք է օրենքը պահի, որ արդարանա։ Սա ինքնահնար է, ասում ինքը իրան ճնշում է, եւ ասում է այդ ճնշելով ինքը իրան ներս շնչում է, որ արդարացավ Աստծո առաջ։ Որոնք իմաստության կերպարանք ունեն, կարևոր բան արեց, ես ինչ արեց։ Որոնք իմաստության կերպարանք ունեն ինքնահնար կրոնքով եւ խոնարհությունով եւ մարմնին չխնայելով ճնշելով ասկետիզմը, մի տեսակ չպատելով մարմինը հագեցնելը։ Կարծես ճնշում է մարմինը, բայց իրա մարմինն է հագեցնում, այսինքն մարմնավոր միտքն է հագեցնում, որ ինքը տենց արդարացավ Աստու առաջ։ Սեներս, առաջի իրականությունը Քրիստոսի մեջ առաքյալը ասեց, որ մենք մեր վրա ունենք նոր իշխանություն։ Եվ այդ նոր իշխանությունը մենք մեր վրա ունենք Քրիստոսին միանալով, նրա մարմնի մեջ, նրա մահվան հետ մեկ լինելով։ Դրանով ենք մենք ազատված, եւ դրանով մենք ունենք մեր վրա նոր իշխանություն։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար։ Ամեն։